Կյանքս նման է անհանգիստ ծովի, որն ալեկոծվում է տխրությունից ու վշտից։ Ես 3 գաղափարների արտադրանք եմ. մաքրություն, տանջանք և հասունություն։ Տանջանքները հիվանդագին են, բայց անհրաժեշտ։ Ես միշտ զգում եմ մենակությունս նույնիսկ ընկերներիս ու հարազատներիս շրջապատում։ Այսպես է բնութագրել իր անհանգիստ էությունն ու ներաշխարը ժամանակակից արվեստում սյուրռեալիստական էքսպրեսիոնիզմի սկզբնավորող համաշխարհային հռչակ վայելող նկարիչը։ Ողջույն, այսօր խոսելու ենք հանճարեղ հայի, Արշիլ Գորկու մասին, ով իր մեծարժեք կտավներով ու ինքնատիպ տաղանդով կարողացավ համաշխարհային կերպարվեստի պատմության մեջ գրավել իր տեղը։ Ասում են, նկարիչներին շրջապատող միջավայրը խոսում է նրանց ներաշխարի ու մտածողության մասին։ Բացահայտում է նրանց գեղագիտական ընկալումները։ Ինչպիսին էր Գորկու աշխարհը։ Ինչ էր շրջապատում նրան։ Դատելով ստեղծագործություններից վստահաբար կարելի է պնդել, նա որպես նկարիչ իր մանկության հիշողությունների արգասիքն է։ Իր համար ստեղծագործական ուղենիշ վերցրեց համաշխարհային 2 հզոր դեմքերին՝ Սեզանին և Պիկասոին։ Եվ նրանցից սովորելով հարթեց իր ճանապարհը, դառնալով ամերիկյան վերացական ոճի հիմնադիրը։ Նախ ասեմ, որ մենք առաջին անգամ այդ անունը լսեցինք 63 թվականին, երբ Երևանում բացվեց ամերիկյան գրաֆիկա ցուցահանդեսը։ Ու ես շատ լավ հիշում եմ, որ մտնում էինք ներս, ձախ պատի վրա աբստրակտ նկար էր, մոտավորապես տենց 1.50 մի մետրի վրա, գրած էր Արշիվ Գորկի։ Ու ասում էին, որ դա հայ է։ Միջև հետ իհարկե մենք չենք իմանում իրա մասին։ Ու հետաքրքրվեցինք հետո, հետովա ու կյանքի ընթացքում ահագին նյութեր հավաքվեց իրա մասին, իր կենսագրությունը, իր ճակատագիրը, ողբերգական մահը։ Արշիլ Գորկին օրինակ էր երիտասարդ ավանգարդիստների համար, նկարիչ, ով կարճած մնաց Վաղամերիկ մոր գոգնոցից, այն դարձնելով իր արվեստի առանցքը, դրա շուրջ հավաքելով այնպիսի պատկերներ ու կենսագրություն, որ մինչ այսօր վայելում են համբավ ու բարձր անուն, ցուցադրվելով աշխարհի լավագույն պատկերասրահներում։ Սեզանի, Պիկասոյի, Միրոյի խորաթափանց ու ոչ անմիջական ուսանողը, որ գնում էր մոդեռնիստների առջևից, բացելով մի նոր արահետ շատերի համար, բերելով նկարչական նոր ձևեր, համարձակորեն ձերբազատվեց ավանդական դոգմաներից, հետագայում իր աշակերտներին հորդորելով նկարչության մեջ անկախ մնալ սեփական անձից։ Աշխատանքի ընթացքում հաճախ ինքս ինձ հեքիաթ եմ պատմում, որը կտավի հետ ոչ մի կապ չունի։ Մայրս ինձ բազմաթիվ պատմություններ էր պատմում։ Ես գլուխս դնում էի նրա ծնկներին և դեմքս թաղում մորս ասեղնագործ գոգնոցի մեջ։ Նրա պատմություններն ինձ համար միահյուսվում էին ասեղնագործ գոգնոցի նախշերի հետ։ Արշիլ Գորկի։ Ոստանիկ Մանուկ Ադոյանը ծնվել է Վանի մոտ գտնվող Խորխոմ գյուղում։ Եղել է ծնողների 2-րդ ամուսնության զավակը։ Հայրը, ագարակապան Սեթրակը, կորցրել էր իր առաջին կնոջը, որից ունեցել է մի զավակ։ Մայրը, Շուշան, ընդամենը 16 տարեկանում մայրի է դարձել, կորցնելով ամուսնուն 1896 թվականի ջարդերի ժամանակ, որից հետո իր 2 երեխաներին հանձնել է մանկատուն։ Եվ ահա հանդիպում են այս 2 դժբախտ մարդիկ, կառուցելով ընտանիք։ Եվ հենց այստեղ էլ ծնվել է Արշիլ Գորկին։ Արշիլ Գորկին ծնվել է Վանի Խորգոմ գյուղում, մանկության ժամանակ ունեցել է 2 անուն՝ Ոստանիկ, ըստ տարածաշրջանի մայրաքաղաքի, և Մանուկ, որը պապական անուններից մեկն է եղել։ Շատ երկար ժամանակ ասում են, որ նա չի խոսել, նույնիսկ մինչև 8-9 տարեկան, և կա ավանդույթ, ասույթ, առայն, որ մի օր մայրը չդիմանալով նրան մոտեցնում աձորը և փոքրիկ բեմականացում է իրականացնում, երբ որ ուզում է իրեն նետել ներքև, այդ ժամանակ Գորկին վախենալով, որ մորը կկործնի, գոռում է Արգուլա, և հայտնի է մի կտավ, որը հենց այդպես էլ վերնագրված է։ Գորկու կյանքի դառնություններն ու զրկանքները սկսվել են մանկությունից։ Պատանին, որին վիճակված էր դառնալ 20-րդ դարի ամենազդեցիկ նկարիչներից մեկը, 10-11 տարեկանում ականատես է եղել հայոց ցեղասպանության դաժան տեսարաններին. ջարդեր, կոտորած, սարսափ ու մահվան վտանգ, ապա գաղթի ճանապարհ։
որ այդպես էլ կարծես չի հատվում երջանկության ու հարմարավետ կյանքի հետ։ Այդպես եղավ հայերից շատերի ճակատագիրը։ Նրա հորեղբոր որդին Ադուադոյանը իր հուշերում, եզակի հուշերում պատմում է այն մասին, որ նա միշտ հնարավորություն է գտել դասի ժամանակ ինչ-որ մի բան փորագրել, փորել եւ նույնիսկ ուսուցիչներին է զարմացրել իր հնարքներով։ Նույն Ադուադոյանը իր հուշերում պատմում է, որ եկեղեցական պատարագի ժամանակ մի սրբի նկարի վրա բեղեր էր նկարել, բնականաբար քահանան զայրանում է, թե ինչպես էս հանդգնել, նա վստահաբար ասում էր, որ Աստված բեղերով է։ Մորի զգացումը հավանաբար միշտ եղել է իր հետ և մինչև կյանքի ավարտ դրանով է միշտ ինքը առընկնել իր բոլոր ընկերներին, կոլեգաներին։ Միաժամանակ նաև շատ էր սիրում ինչ-որ անհանգիստ և անսպասելի իրավիճակներ ստեղծել ընկերների շրջանակներում, միակն էր երեխաներից, ով կարողանում էր բարձրանալ ծառի կատարը և չվախենալով արագիլներից գողանալ այդ հավկիտները և նկարազարդել դրանք։ Արշիլ Գորկու հայրը, Սեթրակը, խուսափելով թուրքական զորակոչից 1908 թվականին մեկնում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ 1915 թվականին, երբ սկսվել է հայոց ցեղասպանությունն Օսմանյան կայսրության կողմից, Գորկու մայրը, Շուշանը, իր զավակների հետ միասին հեռացել է Խորխոմից, գալով Հայաստան և հաստատվելով Երևանում։ Երևանում նրանց կյանքը նախանձելի չի եղել, ու թեև ոստանիկն ու քույրը Վարդուշը աշխատել են ինչպես կարողացել են, տեղափոխվելուց 4 տարի անց Գորկու մայրը սովամահ է եղել, հոգին ավանդելով Որդու գրկում։ 1915 թվականի ապրիլին սկսվեց Վանի պաշարումը և Գորկու ընտանիքը ևս հայտնվեց այդ պաշարման մեջ Այգեստան թաղամասում և ինչն է շատ հետաքրքիր, որ Արշիլ Գորկին լինելով 11 տարեկան մասնակից եղավ Վանի ինքնապաշտպանությանը և իր ընկերների հետ ոչ միայն սնունդ և փամփուշտ էր մատակարարում, այդ ինչպես մենք տեղեկանում ենք Գորկու մոր նամակից, Գորկին անգամ մասնակից է եղել այդ մարտերին և մայրը նամակա գրում ԱՄՆ Արշիլ Գորկու հորը և ասում է, որ քո որդին ի տարբերություն քեզ, որ դու թողեցիր գնաս իր ԱՄՆ, ֆիդայիների հետ միասին մասնակցեց Վանի ինքնապաշտպանությանը։ Հայրենիքի, ծննդավայրի, մանկության հեքիաթի կորուստն ու մոր վաղաժամ մահը խոր վերք են դարձել Գորկու սրտում, ամբողջ կյանքում հանգիստ չտալով նրան, այդպես էլ երբեք չմեղմելով մենակության ցավը։ Այս մասին նա հետագայում Ամերիկա տեղափոխվելուց հետո գրել է քրոջը Վարդուշին, ով նույնպես ներքին պայքարի ու կռվի մեջ է եղել։ Սիրելի Վարդուշ, երբ գրում ես, թե որքան միայնակ ես, սիրտս ցավով է լցվում։ Ես նույնպես միշտ զգում եմ մենակությունս, նույնիսկ երբ բարեկամների ու ընկերների շրջապատում եմ, նույնիսկ 1000 մարդու շրջապատում ես շարունակ մենակ եմ։ Նկարների շարք ունեմ, պատկերում է Խորգոմի մեր պարտեզները, ես դրանք անվանել եմ պարտեզ Սոչիում։ Ավաղ, ամերիկացիները ոչինչ չգիտեն Հայաստանի մասին և ինձ ասել են, որ նրանք գերադասում են առավել հայտնի տեղանունները։ Դեռ կանդրադառնամ դրան, բայց վերնագրերն այդքան էլ կարևոր չեն, կարևորը Հայաստանի ոգեշնչումն է, որն առաջնորդում է իմ նկարչությունը։ Հետաքրքրականը նրա առաջին աշխատանքները, ինչպես իր զարմիկը Ադոն էր պատմում իր հուշերում, նա մանկուց կտրտում էր ծաղիկների թերթեր, դրանցով պատրաստում տարբեր կենթանիներ և ապլիկացիաներ էր անում և կարծես հետագայում ինք ուսումնասիրելով ամբողջ եվրոպական նկարչությունը, ամերիկյան նկարչությունը, այդ ամենի մեջ համադրեց իր մանկությունը և այստեղ է, որ ոստանիկ Ադոյանցը դարձավ Արշիլ Գորկի և ներկայացավ աշխարին իբրև համամարտկային արժեք ներկայացնող նկարիչ, ազնվորեն մնալով իր հայրենի ծոցին, գույնին, համին, հավատարին։ Հայրենիքի կորուստը ստիպեց Արշիլ Գորկուն դառնալ արվեստագետ։
Վանից հետո իր վրա վերցնելով ամբողջ ընտանիքի հոգսը, երևանյան որբանոցների ծանրությունը, հիվանդությունների տարափը հաղթահարելով, կորցնելով մորը, նա իր քրոջ հետ հանգրվանում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, և հենց այնտեղ ձևավորվում է նրա նոր կյանքը, նոր կեղծանունը, նոր անունը, նոր դեմքը, որը որ մի մեծ քողարկում էր իր հետագա ամբողջ կյանքի համար։ Արշիլ Գորկին մոր մահից հետո որոշում է տեղափոխվել Ամերիկայի Միացյալ Նահանգներ գտնելու հորը։ Չի կարելի ասել, թե նրա ու հոր հանդիպումը հարթ է անցել ու զերծ եղել անհամաձայնություններից։ Հայրական ջերմ, վերաբերմունք ու սիրտ փնտրող երիտասարդը ընդունում է կյանքի հերթական հիասթափությունը, շարունակելով ստնել հիշողություններն իր կյանքի միակ իրական նվիրյալի մոր մասին։ Ոստանիկը դառնում է Արշիլ Գորկի։ Ասում են, որ նա իր անունը փոխել է հոգեկան բարդությունների արդյունքում, ասելով, թե ռուս է և հայտնի գրող Մաքսիմ Գորկու ազգականն է։ Կարծիք կա նաև, որ Գորկի բառը նույնացված է «Սև» բառի հետ, որովհետև նրան մայրը հաճախ է այդպես անվանել, կարծես կանխազգալով որդու ճակատագրի վատ վերջաբան։ Տնտեսական ու սոցիալական դժվար պայմաններին հակառակ Գորկուն հաջողվում է մասնագիտանալ նկարչության մեջ, թե դասընթացների, թե ինքնակրթման միջոցով։ Նրա ժամանակակիցներն ու աշակերտները գրել են, որ Գորկին օժտված է եղել տեսնելու հատուկ կարողությամբ ու մեծ կամքի ուժով նկարչության մեջ կատարած իր յուրաքանչյուր նոր քայլի հիմքում դնելով ակադեմիական սկզբունքները, այդպիսով տարբերվելով ժամանակակից նկարիչներից ու անգամ իր ուսուցիչներից։ Ոստանիկ Ադոյանը քրոջ է տեղափոխվում Ամերիկա, գտնում են իրենց հորը և այնտեղ շարունակում իր կրթությունը։ Մինչև կրթությանը անցնել է ինքը անցավ աշխատանքի կոշիկի ֆաբրիկայում և մի ժամանակ հետո հեռացրեցին աշխատանքից, քանի որ Ոստանիկ Ադոյանը հնարավորություն չուներ ինչ-որ բան գնելու և կտավներ, վրցիններ ներկեր նկարում էր կոշիկի տուփերի վրա։ Այդ պատճառով հեռացրեցին աշխատանքից և այնուհետ տեղափոխվեց թատրոն, թատրոնում էր աշխատում։ Նյու Յորքի Union Square-ի արվեստանոցը հանդիպման վայր էր ոչ միայն ընկերների ու համախոհների, այլև անծանոթ արվեստագետների համար։ Այստեղ հաճախ էին գալիս մարդիկ, ովքեր մեծ ակնածանք ունեին եվրոպական առաջադեմ ավանգարդի հանդեպ։ Գորկու յուրահատուկ ընկերասեր բնավորություն իր շուրջն էր հավաքում շատերին, այդ թվում լրագրողների, որոնք հիացած էին նկարչի կտավներով, իսկ նրանցից ոմանք Գորկու յուրահատուկ տաղանդը վերագրում են նրա տխուր անցյալի փորձառությանը, անվանելով «Կարոտի բանաստեղծ»։ Արշիլ Գորկու կտավները գտնվում են աշխարի ամենահայտնի և նշանավոր թանգարաններում ու պատկերասրահներում։ Այդ թվում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Մեծ Բրիտանիայում, Ֆրանսիայում և մի շարք այլ երկրներում։ Նրա ստեղծագործական համայնապատկերում գերիշխում են կորուսյալ հայրենիքի և հայոց մեծ եղեռնի թեմաները, համեմված մանկության դրվագներով, արտահայտված ինքնատիպ վառ գույներով։ Այն մորմոք այն ցավը, այն տանջանքները ոչ միայն առողջական, ֆիզիկական, այլև հոգևոր, այլև սոցիալական որնակրել է, այս ամենը երբեմն պատկերացնելի, բայց շատ հաճախ անպատկերացնելի ձևով Արշիլ Գորկին գտնում է հնարավորություն դրանք ձևակերպելու, ինչն էլ նրա ստեղծագործությունը դարձնում է աննախադեպ ամերիկյան արվեստի պատմության համար։ Դե ես որ անկեղծ ասեմ, Արշիլ Գորկու ստեղծագործական կյանքը ինձ ցնցել է նրա նկարը, երբ որ Զատիկի նկարը ես տեսա, ձուկը, բաժակը, գինու, դա այնպես հայկական էր, այնպես հայկական, բացի այն, որ էքստրավագանտ իր այդ գունավոր գունագեղ նկարները լրիվ Տիրանի և մեր այգիների և բույրն ու հոտը ունեն, բայց այդ պատկերը Զատիկի ինձ շատ հուզեց, արձես թե մեր եկեղեցու հենց դեմը արվեր այդ արարաղությունը գինին տեր կենթանին, այդպես գեղեցիկ զգացել է այդ մարդը և հեռավոր Ամերիկայում ստեղծել հայ մշակույթ։ Արվեստաբանների շատերի կողմից Գորկին համարվում է իր դարաշրջանի խորհրդանշական կերպարներից մեկը։
Robert Store-ը նրա մասին այսպես է արտահայտվել. 21-րդ դարի տեսանկյունից Գորկին թվում է, թե եղել է անանուն դիրքորոշումների և գործնական կիրառումների մունետիկը մի ողջ դարաշրջանի ընթացքում, որը չնայած ապագային էր ուղված, սակայն անկարող էր կանխատեսել իր իսկ ապագան։ 1925 թվականին Գորկին իր Բոստոնի ընկերներից մեկին ասում է. «Պիտի գնամ Նյու Յորք դասավանդելու, կամ մեծ արվեստագետ եմ դառնալու, կամ հանցագործ»։ Ի բարեբախտություն իրեն և մեզ, Գորկին դառնում է մեծ նկարիչ։ Թեև Գորկու սերնդակիցները նրան կոչում էին առաջինը հավասարների մեջ, այդուհանդերձ լրագրերում նրա մասին հայտնվում էին նաև քննադատական հոդվածներ, նրա արտադրանքը երբեմն անվանելով անկաշկանդ անմիջականություն, երբեմն էլ դերասանություն կամ կեղծիք։ Արվեստագետ ընկերներից մեկը Գորկու Պիկասոյի ազդեցությանը տրվելու ինքնամուրացությունը որակել էր որպես խղճուկ անվճռականություն։ Սակայն ճշմարտությունն այն է, որ Գորկու աշխատանքներում առկա բանաստեղծականությունն աննախադեպ է ու հատուկ միայն իրեն։ Եվ հենց դա էլ առանձնացնում է նրան բոլորից, թեև ինքը նկարիչը մշտապես դեմ էր արտահայտվում բացարձակ օրիգինալ լինելու հասկացության։ Նրա թողած հետքը լուսավոր է, նրա ստեղծածը ապրեցնող է, նա լուսավոր արվեստաց ստեղծել, բարի արվեստաց ստեղծել, բարի անունա թողել համաշխարային արվեստում, կերպարվեստում, դրանում է կայանում արվեստի մեծությունը, մարդու մեծությունը, երբ որ նա կարող է հաղթահարել կյանքի դժվարությունները, ալեկոծությունները ու թողել բարի հետք, բարի հեքիաթ։ Իհարկե ամբողջ Արշիլ Գորկու կյանքը Ամերիկայում ցավի տառապանքի ժամանակաշրջաներ, բայց հենց արվեստն էր, որի շնորհիվ նա կարողանում էր հաղթահարել այդ ցավը և այդ ցավը մեզ վերադարձնել լույսի, գույնի, վառ տպավորությունների միջոցով։ Շատերն էին Գորկու ստեղծագործություններում տեսնում հայկական խորհրդանիշներ, ծառեր, բնապատկերներ, մաշիկներ, գոգնոց։ Նրա լյարդը ակլորի կատարակն է, աշխատանքը մի պարտեզ է, ծածկված կարմիր մարմնի կտորներով, որը նկարիչն ավարտին է հասցրել 1944 թվականին։ 1946 թվականին այրվում է ամերիկահայ մեծ նկարչի արվեստանոցը։ Ոխրանում է նրա մի քանի տարիների աշխատանքներն ու մեծ գրադարանը։ Հրդեհը տեղի ունեցել հենց այն ժամանակ, երբ Արշել Գորկին պատրաստվում էր իր ցուցահանդեսը բացել Ջուլիան Լևի պատկերասրահում։ Իր առաջի ցուցահանդեսին, որ պիտի մասնակցեր մեծ ցուցահանդեսին, մի օր առաջ արվեստանոցը հրդեհ բռնկվեց և կորցրեց ամբողջ ունեցած աշխատանքները, այն պատմությունը, որ ընթացքում կուտակել էր, որի մեջ արծարծված էր հայրենիքի կարոտը, սերը, տառապանքը, և ինքը համարվում էր և Ֆրանսիայի ամբողջ Եվրոպայի աչքերով և ամբողջ մամուլով տարածվում էր այն լուրը, որ Ամերիկան ունի այնպիսի մի հայտնի նկարիչ, ով որ Ամերիկայի մշակույթը, Ամերիկայի աբստրակտ իմպրեսիոնիզմը հասցրել է եվրոպական իմպրեսիոնիզմին, եվրոպական մշակույթին։ Վարվեցին 36 կտավ, բայց հիմնական իր բանը հոգսը գրադարան էր, մեծ թվով գրքեր ուներ, ու այդ գրքերի համար շատ էր ցավում, որ այդպեսի կորուստ ունեցավ։ Ժամանակակից նկարիչները այդ թվում Սմիթը, Դեյվիսը, Սոյերը գնահատում ու հիացած էին Գորկու հանճարով, դը Քունինգը մի առիթով գրել է. «Ես բավականին լավ ակադեմիական ուսում եմ ստացել Հոլանդիայում, Գորկին նման ուսում չէր ստացել, բայց ինչ-որ խորհրդավոր պատճառներով նա շատ ավելին գիտեր արվեստի ու նկարչության մասին. Նա այդ բոլորը գիտեր իր բնածին հատկությունների շնորհիվ»։ Վերջի նկարների, տարիների նկարների եթե նայենք, մենք կզգանք, որ իր մոտ վերադառնում է հայկական թեմա, օրինակ Խորխոմի այգիները, հետո որ դարձավ Սոչի այգիները, կամ իմ մոր Գոգնոցը և այլն, դեղ զգացվում է հայկական թեման, ինքը ինչ-որ կարոտ էր զգում հայրենիքի նկատմամբ, բանի նկատմամբ։ 1926 թվականից մինչև 1945 թվականը Գորկին անընդհատ նկարել է մոր պատկերը։ Եվ հենց այս պատկերն էլ համարվել է նրա գլուխգործոցն ու ամենահայտնի կտավն աշխարհում։ Այն կոչվում է «Ես և իմ մայրը»։ Ստեղծագործությունն ունի երկու տարբերակ։ Առաջին տարբերակը գտնվում է Նյու Յորքի Ուիտնի թանգարանում, իսկ երկրորդը՝ Վաշինգտոնի ազգային պատկերասրահում։
Գորկու այս կտավը նրա ծանր ապրումների ցավի ու հիշողությունների մարմնացումն է, որտեղ նկարիչը խուսափել է պատկերել մոր ձեռքերը։ Դերևս 1926 թվականին նկարիչը քրոջից վերցնում է 1912 թվականին Վանում արված իր և մոր լուսանկարը, որն էլ հետագայում դարձավ նրա հայտնի ստեղծագործության հենքը։ Կտավի երկու տարբերակ, որոնցից ամեն մեկն իր մեծ արժեքն ունի։ Առաջին տարբերակում մայրն ավելի երիտասարդ է, փոքրիկ ոստանիկը մի քիչ բացված ոտքերով։ Երկրորդ տարբերակում մայրն ավելի ծեր դեմք ունի, իսկ պատանու ոտքերն ուղիղ են։ Այն հանգամանքը, որ Գորկին այդքան երկար աշխատել է այս կտավների վրա, փաստում է, որ նա մեծ կարևորություն է տվել դրանց, աբստրակտ ձևերի միջոցով տարալուծելով մտահղացումը տարածության մեջ։ Նկարների երկու տարբերակում էլ արտաքին աշխարհի խորհրդանիշն է պատուհանը, որն ավելի է սրում ստեղծագործությունի ծորացող ցավն ու հուշի ծանրությունը։ Սա ոչ այլ ինչ է, քան Գորկու կյանքի ամենաիրական ու դիպուկ բնութագրությունը։ Այդ աշխատանքում ներկայացված է իր և իր մոր խորհրդանշական տառապանքը, այն տառապանքը, որի սկիզբը և վերջը չէր տեսնում ոստանիկ Ադոյանը, և երբ որ հասնում է մոր ձեռքերին, ձեռքերի պատկերմանը, այդ ժամանակ չի կարողանում հասցնել ավարտին, դժվարանում է, որովհետև դա խորհրդանիշ էր իր համար, մոր տառապանքը, մոր չարչարանքը։ Ինչի ձեռքերը մոր և իր ձեռքերը ոնց որ լողոզված են։ Տարբեր բաներ կան, օրինակ ատոմ կարծիքներ կան, ատոմ Իգոյանը, որ նկարահանել է 2002 թվականին Արարատ ֆիլմը, այնտեղ դա ներկայացնել է այդ ձևի, որ ինչ-որ տառապանքների մեջ Արշիվ Գորկու Գորկին սկզբից պարում է, իսկ ի դեպ ասեմ, որ ինքը շատ սիրում էր այդ պարել, տունը դնում էր հայկական դեղեդներ ու պարում էր, դա իր իմացողները գրում էին դրա մասին, հիշում էին այդ հիշողությունների մեջ։ Ու մեկ էլ նայում է այդ նկարին, մոտենում է նկարին ու սկսում է սպիտակ ներկով լողոզել այդ ձեռքերը։ Բայց եթե մենք ուշադիր նայենք իր նկարները, տեսնենք, որ շատ նկարների մեջ այդ բանը, եթե դիմանկարը բանը, ձեռքերը լողոզած են։ Իր ինքնանկարի մեջ այդ լողոզումը կա, այն մի հատ բան ուներ, հարևան ուներ, Վարպետ Բիլ։ Այդ հարևանի դիմանկար էլի, այնտեղ ձեռքերը չի բանարված, մշակված։ Չգիտեմ դա ինչից է եղել այդ բանը, թե ինքը չէր ուզում ձեռքերը նկարել կամ չէր կարող, դժվար ասել։ Այստեղ հատկանշական է ձեռքերի պահը, իր մոր ձեռքերի պահը, որոնք մինչև վերջ մնացին խմորի գնդեր, այն լավաշի բույրը, այն գոգնոցը, որի մեջ անթեղված կայն մշտամնա ամենամյա այդ չրերը և նաև բոլոր այն համերը, որոնք իրեն կապում էին իր մանկությանը, իր ինքնությանը, իր արմատներին։ Դա ֆիզիկական կապ էր, որ անհրաժեշտ էր իրան անընդհատ անդրադառնալու այդ կտավին, կոնկրետ ձեռքերի անավարտ լինելու փաստը մի քանի վերսիա ունի, նախ այն, որ դրանք ամեն դեպքում մոր ձեռքերն են և ամենա հոգեբանորեն ամենաազդեցիկ կետն են իր համար, որովհետև մոր ձեռքերն են, որ շոյում էին իրեն, և այդ շոյանքն այդ գուրգուրանքն է, որ ինքը շատ վաղ տարիքից զրկվել էր ու ամբողջ տարիների ընթացքում դրանց հետևից էր գնում ու դա էր ման գալիս։ Ամբողջությամբ ձեռքերը նկարելը կլիներ վերջ տալ իր և մոր ֆիզիկական շփմանը։ 1940 թվականին Արշիլ Գորկին ծանոթանում էր ապագա կողակցի Ագնեսի հետ, ով ամերիկյան ծովուժի բարձրաստիճան սպայի դուստր էր։ Գորկին նրան անվանում էր Մուգուշ, բացատրելով, թե այն ունի իմ հզոր փոքրիկ իմաստը։ Ագնեսը կամ Մուգուշը, ինչպես նրան դիմում էր Գորկին, նկարչին պարգևել է երկու աղջիկ՝ Մարո և Նատաշա։ Սակայն 1948 թվականին, երբ Արշիլ Գորկին ավտովթարի է ենթարկվում ու վնասում ողնաշարը, կինն իր զավակների հետ լքում է նրան։ 1935 թվականին առաջ անգամ ամուսնացավ, բայց այդ ամուսնությունը երկար չտևեց, երկու տարուց հետո բաժանվեցին։ Հետո 1941 թվականից նորից ամուսնացավ, երկու աղջիկ ունեցավ այդ երկրորդ կնոջից, բայց էլի անհաջող էր այս ամուսնությունը, որովհետև կինը կապնվեց Մատայի հետ, այդ Ռոբերտո Մատայի հետ, իր ընկերոջ հետ, և վերջում ինքը գնաց իր մոտ, որ այդ պաստորեն ասում էին, որ այդ էր պատճառը, որ ինքնասպանություն գործեց,
Եվ մատային հերացրեցին Անդրե Բրետոնը որպես բան, հերացրեց այդ սյուրրեալիստների միությունից. Մատային միայն 11 տարի հետո նորից վերականգնեցին իրա։ Մինչև Ագնեսի հետ հանդիպումը Գորկին ամուսնացած էր Մարնի Ջորտի հետ, ով Նյու Յորք էր եկել գեղանկարչություն սովորելու նպատակով, սակայն նրանց ամուսնությունը շատ կարճ է տևել։ Հետագայում Մարնին իր հուշերում Գորկու մասին գրել է. «Սկզբից եւ այդ հափշտակված էի նրանով, բայց նաեւ ինչ որ բան վանում էր ինձ. Կրքոց զգացմունքները համակում էին, ցանկանում էի բուֆերային կամուրջ դառնալ այդ տարօրինակ, միայնակ մարդու և անտարբեր նյութապաշտ մեր աշխարհի միջև. Իմ ողջ կյանքում ես խրված էի դատարկ սովորույթների և մակերեսային գաղափարների հորձանուտում, իսկ արշիլը, տեսնելով այդ ամենը, ցանկանում էր վերաձևավորել ինձ և ինձնից կերտել այն կնոջը, որին ինքն էր ուզում տեսնել. Մեր ամուսնության ամենաառաջին րոպեից սկսվեց պատերազմը. Արշիլը փորձեց փշրել պատնեշները, նախ քնքշությամբ, հետո բռնությամբ. Բայց պատնեշները գնալով ավելացան. Մենք նույն ուժգնությամբ և սիրում էինք միմյանց, և ատում. Երկուսից համար էլ դրությունը ողբերգական էր։ Մի օր էլ նա չդիմացավ, իմ ամբողջ ունեցվածքը ճամպրուկը խցկեց, հանեց դուրս, նետեց փողոց ու վերադարձավ արվեստանոց միայնակ սովելու։ Գորկին հասնում է ստեղծագործական մի վիճակի, որը որ դուրս է մարդկային ձևերից, որը որ որտեղ որ լույսը միայն գիշերվա լույսն է, գիշերվա լույս, որ իր մեջ պարունակում է և գաղտնիք, և ցանկություններ, և մղձավանջեր, այս ամբողջը մենք տեսնում ենք Գորկու ստեղծագործության մեջ։ Եվ ահա Գորկին հանդիպեց Ագնես Մագրուդերին։ Հանդիպման պահին ընդամենը 19 տարեկան էր, բայց նույնիսկ նրանց 20 տարվա տարիքային տարբերությունը չխանգարեց ապրել մեծ սեր ու երջանկություն։ Չնայած աղքատությանը, Գորկին վերջապես գտել էր այն, ինչ փնտրում էր։ Ագնեսը նրա համար դարձավ թե հոգատար ընկեր, թե մենեջեր, թե լավ կին։ Անձնական կյանքի երջանկությունը առատ աղբյուր դարձավ ստեղծագործության համար։ Գորկու վրձնից սկսեցին գլուխգործոցներ ծնվել, սակայն այս ամուսնությունն էլ իր ցավագին ավարտն ունեցավ։ Ագնեսը հեռացավ այդ ժամանակի հայտնի սյուրրեալիստ նկարիչ Ռոբերտ Մատտայի մոտ, որը հաճախ էր հյուր գալիս նրանց և անտարբեր չէր կնոջ հանդեպ։ Մի քանի օր նրա այդ անցկացնելուց հետո Մուգուշը տուն վերադարձավ։ Գորկին հստակ գիտեր դավաճանության մասին, բայց կարողացավ զսպել իրեն և լռել։ Սակայն մի գիշեր Սայրույթի նոպայի մեջ նա սկսում է ջարդ ու փշուր անել տան կահույքը և ոչնչացրեց բոլոր նկարները, որոնք իրեն նվիրել էր Մատտան։ Vogue ամսագրում 2009 թվականին հրապարակված հոդվածի համաձայն Գորկու բժշկին անհանգստացնում էր նրա վիճակը։ Վերջինս Մուգուշին խորհուրդ է տալիս վերցնել երեխաներին և ժամանակավորապես հեռանալ Գորկիից։ 1948 թվականի հուլիսի 21-ին նկարիչը զանգեց կնոջը և ասաց, որ պատրաստվում է վերջ տալ կյանքին ասելով. «Ազատեմ, թե ինձ, թե քեզ»։ Ագնեսը մտահոգվում է, հավաստիացնում, որ շուտով տուն կվերադառնա, բայց արդեն ուշ էր։ Մինչ հորեքշաբթի օր Գորկին տարբեր պատրվակներով զանգահարել է իր բարեկամներին։ Տարօրինակ խոսելաձևից հասկացվել է, որ նկարիչը ծանր հոգեբանական վիճակում է։ Մտահոգվելով իր մասին, հարազատները կապ են հաստատել հարևանների հետ։ Հաջորդ օրը տունը դատարկ գտնելով նրան փնտրում են ամենուր, մինչև նրա հավատարիմ ընկերը շունը առաջնորդում է դեպի իր սիրած վայրը, որտեղ նա հաճախ է զբոսնել։ Հենց այդտեղ էլ գտնում են Գորկուն, կախված և մի փորագրություն։ Մնաք բարով, սիրելիներս։ Գորկուն հուղարկավորելու հարցը դառնում է վիճելի։ Եկեղեցին մերժում է կատարել թաղման ծիսակարգ, քանի որ նկարիչն ինքնասպան էր եղել։ Իսկ դա ըստ քրիստոնեական դավանության մեղքերից մեծագույնն է։ Երկար տարաձայնություններից հետո ի վերջո թույլ են տալիս նրան թաղել առանց եկեղեցական արարողության մի փոքրիկ հին գերեզմանատանը։ Ես ուղղակի կարող եմ մի բան ասել, որ ես երջանիկ եմ, որ Արշիվ Գորկին Հայաստանի համար այն դեսպանն է ամբողջ աշխարհում, և դա շատ կարևոր է մեզ համար, որ մենք ունենք այդպիսի ներկայացուցիչ և ամբողջ աշխարհի մշակույթը հենվում է այդպիսի հանճարների վրա։ Մուգուշը, լսելով Գորկու անznասպանության լուրն, անմիջապես վերադառնում է, ներկա գտնվելով թաղման ընթացքին։ Նախքան Գորկու դաժան մահը, նա իր խոր հուսահատության մեջ նույնիսկ իր աղջիկներից մեկին հարց է ուղել, թե անտառում
որ ծառից կարող է ինքն իրեն կախել։ Սա պատճառ է դարձել, որպեսզի բարեկամուհին նրան հոգեբուժի մոտ տանի, սակայն Գորկին համառել է։ Շատերն են Գորկու կյանքի վերջին սարսափելի իրադարձությունները կապում նրա կնոջ Ագնեսի անվան հետ։ Փաստն այն է, որ արվեստանոցում բռնկված հրդեհից, հիվանդությունից, վթարից ու սիրելի կնոջ դավաճանությունից ու հեռանալուց հետո հանճարեղ նկարիչը կորցրել է ապրելու ցանկությունը։ Կյանքի վերջին տարիներին նա ստեղծել է այնպիսի գլուխգործոցներ, ինչպիսիք են Այգիներ Սոչիում, Ջրվեշ, ինչպես է Մորս ասեղնագործ գոգնոցը բացվում իմ կյանքում, Արորն ու Երկը և էլի շատ ու շատ կտավներ, որոնք արժանացել են համաշխարհային հռչակի։ Իր բոլոր գործերում նա միշտ հայ է մնացել, որովհետև թե իր գույներով և թե վրձնի ամեն հարվածով կապված է եղել հայրենիքի և մանկության հուշերի հետ։ Այդ երիտասարդ տարիքում ականատես լինելով ցեղասպանության ողջ դաժանությանը և ճանապարհներին այդ ամբողջ արհավիրքին, իր ամբողջ կենսագրության մեջ մեծ հետք թողեց և հետագայում ինքը իրեն համարայով հայոց լեռների որդին նշում է, որ իմ բոլոր ստեղծագործություններում այսպես թելի պես գնում է Վանի այդ հրաշք դրախտավայրի այդ պատկերները և իհարկե ամենակարևորը Մոր պատկերը, որտեվ Գորկուն, մեր ժողովուրդը Արշիլ Գորկուն առաջի հերթին ասոցացնում է Մոր պաշտամունքի, Մոր պատկերների և իհարկե, որ հետո արդեն որպես հայոց ցեղասպանության վերաբրած մարդ։ Արշիլ Գորկին կարողացավ դառնալ Ամերիկայի նորագույն նկարչության մոդեռն ուղություններից մեկի, վերացական արվեստի հիմնադիրներից, ում կտավներում աշխարհը տեսավ հայոց ցեղասպանությունը վերապրած հայի անսահման տխրությունը։ Ամերիկյան կառավարությունը որոշեց ամերիկյան մշակույթը դուրս հանել ամբողջ Եվրոպայով մեկ և երեք նկարիչներից մեկը, որոնք որ ներկայացնում էին ամերիկյան ժամանակակից արվեստը, Արշիլ Գորկին էր։ Վենետիկի Բիենալեն ցնցում էր երեք մեծերի՝ Դե Կունինգի, Արշիլ Գորկու և Ջեքսոն Փոլոքի նկարներով, բայց այդ ժամանակ արդեն Արշիլ Գորկին կենդանի չէր։ Դուցե դա հայկական ֆենոմեն անվանենք կամ ոչ, սակայն փաստը մնում է փաստ, ինքը մահացավ և նոր հայտնի դարձավ։ Արշիլ Գորկու միջոցով է, որ մենք մեր մշակույթը տեսնում ենք իբրև համաշխարհային մշակույթի մի մաս։ Հայտ ենք ներկայացնում համաշխարհային մշակութային անդաստանում մեր լուման բերած լինելու։ Մահվանից ի վեր Արշիլ Գորկին առանցքային դեմք է հանդիսացել նախապատերազմական ու հետպատերազմական շրջանի ամերիկյան արվեստի պատմության մեջ, որովհետև նա ամենաառաջիններից էր, ով լիուլի ըմբռնելով ու օգտագործելով ֆրանսիական մոդեռնիզմը համոզիչ կերպով ձևափոխեց այն, դարձնելով առավել համահունչ ամերիկյան պատկերացումներին։ Նրան շատերն էին անվանում հաղորդակցական նավ Փարիզի և Նյու Յորքի միջև։ Այո, Ոստանի Կադոյանը կամ Արշիլ Գորկին շատ այլ նկարիչների նման էր երբեմն, բայց նա իր ժամանակի նկարիչների նկարիչն էր, ընդ որում վարպետ նկարիչը, ասել է Ռոբերտ Սթորը։ Խոսքեր չկա արտահայտելու այն, ինչ իր արվեստում արտացոլել է Արշիլ Գորկին։ Նրա փակած դռները բախում են նույնիսկ մահից հետո։ Բախում են, քանի որ չկա մեկ, ով կկարողանա բանալ դրանք։ Դռները բացել կարող է միայն մեկ այլ Գորկի, ով իր նման անտարբեր կլինի ամեն ինչի հանդեպ բացառությամբ, գլխավոր զոհաբերության, գեղանկարչության։ Այսպես է նկարագրել Արշիլ Գորկու մեծությունը Ալեն Ջուֆրին։ Ծնվեց, հաղթեց, ժառանգություն թողեց և իր կամքով լքեց աշխարհն ու մարդկանց, թողնելով ամենամեծ ու նշանավոր թանգարաններում իր անջնջելի անունն ու գույները։ Կհանդիպենք։